Բարի երեկո, 5-րդ ալիքի եթերում հարցազրույցն այսօր ես զրուցել եմ քաղաքագետ Արա Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Պողոսյան, մեր տարածաշրջանում կարծես իրավիճակը եռում է, տարածաշրջանից դուրս մեր դաշնակից պետություններում, սկսենք Իրանից, Թրամփը հայտարարել է, որ շատ ավելի ուժգին հարված է հասցնելու Իրանին, դա նախորդներից շատ ավելի ուժեղ է լինելու եւ զանգվածային հարվածների մասին է խոսքը գնում։ Արդյոք դա իսկապես լինելու է զանգվածային, գուցե նաեւ ցամաքային պատերազմ, թե սա պարզապես սպառնալիքներ է, խնդրեմ։ Ես կարծում եմ, որ Թրամփը հասցրել է թողնել բավականին անկանխատեսելի գործչի տպավորություն եւ համբավ, եւ այս իմաստով թե սպառնալիքները եւ թե խաղաղության մասին խոսքերը բոլոր դեպքերում երկիմաստ են եւ դրանք ես կարծում եմ պայմանավորված են տվյալ պահին իշխանական կուլիսներում տեղի ունեցող process-ների հետ, ինչպես նաեւ Միացյալ Նահանգների դաշնակիցների հետ տեղի ունեցող process-ներով։ Սրա լավագույն օրինակը այն է, որ հենց ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում Թուրքիայում տեղի ունեցող հենց այդ ժամանակ է տեղի ունենում առաջին հարվածները, իհարկե վերջին ակտիվ ռազմական գործողություններից հետո երբ տպավորություն էր, որ Ուրբորե համաձայնության են հասնելու, արդեն նախաստորագրվել էր որոշակի փաստաթուղթ եւ հանկարծ հենց այդ ժամանակ հարվածներ են հասցվում Իրանին եւ Թրամփը հայտարարում է, որ Իսլամաբադի գործընթացը ավարտված է։ Սա ինքնին խոսում է այն մասին, որ որևէ հայտարարություն չէ ինքնին գործընթաց նախանշող, այսպես ասենք, ազդակը, այլ այդ ազդակները հատկապես Մերձավոր Արևելքում եւ հատկապես Միացյալ Նահանգների պարագայում կախված են բազմաթիվ գործոններից, թե ներքին եւ թե արտաքին։ Որ գործոնները կդրթեն լայնամասշտաբ պատերազմի Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև։ Ես կարծում եմ նախ Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև թե հակամարտության եւ թե համաձայնության համար կան թե կողմ եւ թե դեմ կողմեր, դրանք եւ տարածաշրջանում են եւ Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում կան ներքին ուժեր, որոնք դեմ են այդ process-ին եւ շահագրգռված են, որպեսզի Իրանի դեմ շարունակվի հակամարտությունը կամ պատերազմը, ինչպես նաեւ Մերձավոր Արևելքում կան կողմեր, որոնք այսպես շահառուն են, որպեսզի Միացյալ Նահանգները մինչեւ վերջ հակազդի Իրանին եւ թույլ չտա որևէ պարագայում Իրանի ազդեցության աճ կամ Իրանի ազդեցության հաստատում տարածաշրջանում։ Օրինակ այդպիսի կողմերից է Սաուդյան Արաբիան, այդպիսի կողմերից են ծոցի երկրները, որոնք նաեւ որոշակի ժամանակահատվածում այդպիսի կողմ կլինի հենց Թուրքիան, որոնց ձեռնտու չէ, որպեսզի տարածաշրջանում լինի Իրանի ընդարձակվող ազդեցություն։ Իսկ վերջին հակամարտությունը ցույց տվեց, որ Իրանը ունի պոտենցիալ, որպեսզի տարածաշրջանում դառնա առնվազն դոմինանտ պետություններից մեկը։ Սա հակասում է տարածաշրջանի իմ կողմից նշված, նաև Իսրայելի ես չավելացրեցի, նաև Իսրայելի ռազմավարական շահերից, հետևաբար սա այն գործոններ, դեստրուկտիվ գործոններն են, որոնք նպաստում են, որպեսզի հակամարտությունը շարունակվի։ Նաև կան կոնստրուկտիվ գործոններ, որոնք նաև Միացյալ Նահանգների ներսում են եւ նաև մեր տարածաշրջանում են, որոնք շահագրգռված են, որպեսզի հակամարտությունը հնարավորինս արագ ավարտվի։ Եվ նաև սա է պատճառներից մեկը, որ Իրանը գործիքայնացրեց Հորմուզի նեղուցը, այն դարձնելով իր ռազմավարական գործիքներից մեկը հակազդելու Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից հանձնազերծված պատերազմին։ Այսինքն այս պայծրությամբ մենք դեռ չենք կարող կանխատեսել, թե ինչ ելք կունենա այս էսկալացիան, որը ստեղծվել է, եւ մենք նույնիսկ չենք կարող ասել դա կվերածվի պատերազմի, թե գուցե նորից վերադառնան բանակցությունների փուլ։ Ես կարծում եմ կան որոշակի ազդակներ, որոնք հոգուտ առաջին կանխաբարկած են եւ կան ազդակներ, այո, եւ կան ազդակներ, որոնք դեռևս հույս են ներշնչում, որ այն կարող է չվերածվել լայնամասշտաբ ռազմական գործողությունների, հատկապես եթե խոսում ենք ցամաքային գործողությունների, որովհետեւ Իրանը նաեւ այս ընթացքում ապացուցեց, որ այն պատկերացումները, որոնք կան Մերձավոր Արևելքի մասին եւ հատկապես Իրանի մասին, դրանք իրականության հետ աղերս չունեն։ Իրանը իր կառուցվածքով, հասարակական կառուցվածքով, իր մտածողությամբ նման չէ ոչ Սիրիային, ոչ Իրաքին, ոչ Լիբանանին, ոչ Լիբիային, այսինքն որևէ արաբական պետության հետ աղերս չունի իր թե մտածողությամբ, թե կառուցվածքով հասարակական, թե պետական ինստիտուցիոնալ հիշողությամբ։ Հետևաբար
բավականին դժվար է կանխատեսել Միացյալ Նահանգները որքան հեռուն է պատրաստ գնալ։ Պարոն Պողոսյան, մինչ Իրանը պատերազմի մեջ է կամ ել ավելի մեծ առաջիկան պատերազմի մեջ է մտնելու, այստեղ Հայաստանում թրիփ են վավերացնում, Ադրբեջանում էլ Զանգեզուրի միջանցքի նախագծի իրագործման մասին են հայտարարում։ Այս պատերազմը ինչ ազդեցություն կունենա այդ նախագծի վրա, հա, թրիփ, Զանգեզուրի միջանցք եւ հայ-իրանական հարաբերությունների վրա։ Նախ ֆիքսենք, որ թրիփը այս կամ այն ձևով ուզենանք թե չուզենանք կապված է նաև իրանական կողմի հետ եւ Իրանի դիրքորոշումը թրիփի հարցում ունենալու է ապագայում մեծ ազդեցություն այս նախագծի վրա, թե նախագծի կոնստրուկտի վրա եւ թե ընդհանրապես նախագիծը որպես այդպեսին ռեալիզացվելու է, թե ոչ։ Ինչն է խոսում այս կանխաբարկածի օգտին, այն որ այս ճանապարհը անցնելու է Իրանի սահմանով, այն որ Իրանը բազմիցս հայտարարել է, որ իր համար ցանկացած պետություն, որը ներգրավված կլինի Իրանի դեմ որևէ գործողություններում, իր համար կընկալվի որպես օրինական թիրախ։ Իհարկե ես կարծում եմ, որ սա Հայաստանի մասին չէ, որովհետև Հայաստանը նախ ռեսուրս չունի, որպեսզի դառնա Իրանի համար թիրախ, թե իր քաղաքական, այսպես ասենք, դերակատարներով, թե ընդհանրապես հանրային ընկալմամբ եւ թե հայ-իրանական դարավոր հարաբերությունների պատմությամբ կարելի ասել, որ այս նախազգուշացումները գոնե թե ռեալիզացվելու դեպքում Հայաստանին հույս ունենանք, որ չափազանց քիչ աղերս կունենա, որովհետև նախ Հայաստանի իշխանությունների կողմից վարվող այսպես քաղաքականությունը, որքան էլ որ քաոտիկ է, գոնե Իրանի մասով հստակ է, որ որևէ կերպ պատրաստ չեն գնալու Իրանի հետ լարված հարաբերությունների։ Իհարկե իրանական կողմից կան նախազգուշացումներ տարբեր մակարդակներում, կան մտահոգություններ, որ հայկական կողմը դեռևս լիովին չի փարատել իրենց կասկածները, եւ մյուս կողմից, եթե խոսում ենք թրիփ, որը կարող է լինել Իրանի համար սպառնալիք, դա միաժամանակ նաեւ սպառնալիք է լինելու Հայաստանի Հանրապետության համար։ Ինչով։ Ինչու, որովհետեւ Իրանը հայտարարում է, որ թրիփը իր համար կլինի սպառնալիք, եթե այն լինի էքստերիտորիալ։ Եթե այն լինի էքստերիտորիալ, հետեւաբար դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը զիջվել է։ Օգտագործվելու է արդեն ոչ թե օգտագործվելու է, էքստերիտորիալություն նշանակում է, որ այդ տարածքի վրա դու չի տարածվում քո իրավազորությունը, ինչը եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի խախտում է, եւ ազգային շահի դիտանկյունից է հակասում Հայաստանի ազգային շահին, եւ ընդհանրապես նույնիսկ Հայաստանի իշխանությունների կողմից արվող հայտարարություններին է սա հակասում։ Այո, հակասում է, բայց դուք գտնում եք, որ նրանց հայտարարություններն ու իրականությունը հակասության մեջ են, այսինքն դա իրականում հենց այդ միջանցքային տրամաբանությամբ է ստեղծվելու, պարոն Պողոսյան։ Ես կարծում եմ, որ համենայն դեպս նույնիսկ մինչև հիմա նաև Հայաստանի քաղաքացիների այդ մտահոգությունները փարատված չեն, երբ մենք խոսում ենք իրանական կողմի։ Օրինակ մենք բարբերաբար խոսել ենք այն մասին, որ եթե խոսում ենք, որ այն ամբողջությամբ գտնվում է Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո, ապա արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարողանալու է կամ ի վիճակի իր ցանկացած պահին փոխել երթևեկության կանոններ այս ճանապարհին, դադարեցնել երթևեկություն այս ճանապարհին, եթե նմանատիպ իրավազորություն եւ իրավունքներ չի ունենալու Հայաստանի Հանրապետությունը, նշանակում է սա ապրիորի դառնում է էքստերիտորիալ տարածք։ Այսինքն տարածք, որտեղ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը կամ կառավարության որոշումները չեն կարող տարածվել։ Անկախ նրանից, թե ինչ պայմանագիր կդրվի այս հղման ներքո, եթե Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի չի լինելու, անկախ նրանից, թե ինչ միջազգային պայմանագրի հղում կկատարենք, եթե չի տարածվելու Հայաստանի Հանրապետության իրավազորությունը ամբողջական ծավալով, նշանակում է մենք ունենք ինքնիշխանության որոշակի սահմանափակում այս տարածքում։ Ու սա արդեն Իրանի համար խնդիր է։ Բնականաբար։ Դրանից հետո Իրանի գործողությունները ինչպիսին կարող են լինել։ Տեսեք, երբ մենք խոսում ենք Իրանի գործողությունների մասին, նախ պետք է հասկանանք կոնստրուկտիվ թե դեստրուկտիվ գործողությունների մասին ենք մենք խոսում։ Ես կարծում եմ, որ իրանական կողմից Հայաստանի նկատմամբ դեստրուկտիվ գործողություններ չեն լինելու։ Բայց կարող են լինել այստեղ ներկա գտնվող, օրինակ, ամերիկացիների նկատմամբ։ Տեսեք, նույնիսկ այս պարագայում լինի Միացյալ Նահանգների ներկայացուցչություն, չգիտեմ, այն տեսքով, ինչպեսին, որ մենք տեսել ենք ծոցի երկրներում, Իրաքում, Սիրիայում։ Որպես ռազմաբազաներ։ Այո,
այդ տեսքով չկա Հայաստանում, այդպիսի բան գոյություն չունի, հետեւաբար այս մասով ես կարծում եմ մտավախությունը անիմաստ է, բայց ես խոսեցի դեստրուկտիվ եւ կոնստրուկտիվ գործողությունների մասին։ Կոնստրուկտիվ գործողությունները դրանք օրինակ ճանապարհային սահմանափակումներն են, չէ՞ որ Իրանը մեր հարավային դարպասն է եւ մեր առևտրաշրջանառության մի որոշակի մաս, նաեւ տարանցիկ առևտրի որոշակի մաս, ընդ որում բավականին մեծ հատված, հենց այս իրանական ճանապարհով է։ Եվ սա եթե ընկալենք որպես կոնստրուկտիվ ազդեցություն կամ հակազդեցություն, ապա կարող է այստեղ սահմանափակում ունենանք, ինչը իրապես Հայաստանի Հանրապետության տնտեսության համար ուղղակի կատաստրոֆիկ կլինի։ Կոնստրուկտիվ եմ ես նշում սա այն իմաստով, որ այստեղ չեն լինելու ուժային կամ դիվանագիտական ճնշման, այլ տեսնելու ենք տնտեսական, լոգիստիկ ճնշման գործողություններ, այո։ Դե հիմա եթե երկու կողմից են այդ ճնշումները, ապա Հայաստանը փաստորեն շատ մեծ տնտեսական ճգնաժամի առջև է կանգնած։ Նաև այս պատերազմների ֆոնին էներգետիկ անվտանգությանն եմ ես ուզում Հայաստանի անդրադառնալ։ Մենք երկու կարևոր էներգետիկ նեղուցները այս պահին կարծես թե վտանգի եւ փակման տակ են, այնտեղ նավթի գներն են թանկանում, դա Հայաստանի վրա ինչ ազդեցություն կունենա, Ռուսաստանն է էներգետիկ առումով հիմա խնդիրների առջև կանգնած, այս համատեքստում էլ, հա, վերլուծենք։ Տեսեք, մենք այստեղ ունենք երկու բլոկ խնդիրներ։ Խնդիր առաջին էներգետիկ անվտանգության դիվերսիֆիկացիա, որի մասին շատ են խոսում, հատկապես դիվերսիֆիկացիա բառը դարձել է շատ չարչրկված տերմին։ Խոսում են, բայց այլընտրանքը դիտարկում են Ադրբեջանը օրինակ։ Այո, հենց դրան են գալիս։ Այսինքն այս պարագայում մենք զրկվում ենք այդ նույնիսկ տեսական դիվերսիֆիկացման գաղափարից։ Եվ մենք մի այսպես կախվածությունը փոխարինում ենք մեկ այլ ավելի կոշտ կախվածությամբ։ Ինչու ավելի կոշտ, որովհետև մյուս կախվածությունը, որի մասին մենք հատկապես քաղաքական դաշտում, իշխանական քաղաքական շրջանակներում խոսում են, նկատի ունեմ Ադրբեջանից էներգակիրներ ներմուծելու մասով, Ադրբեջանը ունի այլ նպատակներ եւ Ադրբեջանի համար էներգակիրները միայն նույնիսկ լոգիստիկ ուղիները միայն տնտեսական կամ լոգիստիկ նշանակություն չունեն։ Սրանք Ադրբեջանի համար այսպես փորձված քաղաքական լծակներ են։ Փորձված օրինակ Արցախի օրինակով։ Արցախի օրինակով, Եվրոպական միության տարբեր պետությունների վրա ճնշումներ գործադրելու օրինակով, այս օրինակները բազմաթիվ են եւ պատմությունը եւ ընդ որում տարածաշրջանային քաղաքական պատմությունը ցույց է տալիս, որ Ադրբեջանի համար այս ամեն ինչը քաղաքական նպատակին հասնելու գործոններ են, որը Ադրբեջանը բավականին լավ գործիքայնացրել է։ Այս ժամանակին բավականին հնչեղ գործեր եղան Ադրբեջանի հետ կապված խավիարային դիվանագիտություն անվանումը ստացած, ինչպես են իր ռեսուրսները գործիքայնացնում եւ դարձնում որպես ազդման գործիքներ։ Եվ այս պարագայում կարծեք թե մենք մեր ձեռքով հնարավորություն ենք ստեղծում, որ Ադրբեջանը ավելի մեծ ճնշման գործիքներ ունենա մեր վրա։ Հատկապես վերջին շրջանում արդեն նոր թեզեր են հրապարակնետվում, օրինակ Ադրբեջանի նախկին արտգործնախարարի շուրթերով են վերջերս սկսել այսպես շատ տարօրինակ, միևնույն ժամանակ մեզ համար բավականին վտանգավոր թեզեր հնչում, եւ այս թեզերը ես կարծում եմ պատահական չէ, որ հնչում են։ Դուք որ թեզերի մասին եք խոսում։ Մասնավորապես երեք Զուլֆուգարովը մի հրապարակում էր կատարել, որտեղ խոսում էր, որ եւ սա իմիջիայլոց ավելի վաղ էլ հայտարարվել էր, երբ որ խոսվեց թրիփի մասին, ենթակառուցվածքային ներդրումների մասին, չգիտես ինչու Զուլֆուգարովը հիշեց կամ այսպես հորինեց եւ սկսեց մատուցել, որ Հայաստանի մեղրիով անցնող երկաթուղին պատկանում է Ադրբեջանին օրինակ, հա։ Սրանք թեզեր են, որոնք ցավոք սրտի ժամանակ եւ պատմությունը ցույց է տվել, որ Ադրբեջանի իշխանությունների կողմից նախ նետվում են հրապարակ, սրանք սկսում են շրջանառվել, հավաքել ժողովրդական լեգիտիմություն, հետո դառնալ պետական օրակարգ։ Այո, հետո սրանք սկսում են քննարկվել միջազգային կառույցներում եւ վերջին этаպը արդեն դառնում է իշխանական կամ պետական օրակարգ։ Ինչպես Արևմտյան Ադրբեջանի օրակարգը։ Այո, հետեւաբար սրանք թեզեր են, որոնց պետք է այսօր հակազդել։
Ցավոք սրտի Հայաստանի իշխանությունների կողմից այդպիսի հակազդման նույնիսկ միտումներ մենք չենք տեսնում։ Չէ, Հայաստանի իշխանությունները այօնակ որպես էներգետիկ այլընտրանք Ադրբեջանին իրենք էլ են նշել, այսինքն իրենք դեմ չեն այդ տարբերակին, եւ սա ինչ է նշանակում, պարոն Պողոսյան, որ Ադրբեջանը իշխանական ընկալումներում դիտարկվում է որպես բարեկամ պետություն եւ ավելի շատ բարեկամ, քան Ռուսաստանն է, երբ իրենք ասում են, այո, Ադրբեջանից մենք կարող ենք գազ բերել, Ադրբեջանը մեզ համար այլընտրանք է։ Ես հիշում եմ մի քանի օր առաջ Ալիևի Գերմանիայում Մերցի հետ հանդիպման ժամանակ հնչեցրած այն միտքը, որ այն պայմաններում, երբ էներգետիկ ճգնաժամ է տարածաշրջանում եւ աշխարհում, Հայաստանը ունի հուսալի մատակարարման աղբյուր եւ դա Ադրբեջանն է։ Այո։ Հիմա տեսեք, սա եւ եթե մի քիչ էլ հետ գնանք նախորդ տարի օգոստոսի 9-ի հայտարարությունը, երբ որ Վաշինգտոնում ստորագրվեց, Ալիևի մի միտք, որը հաճախ այսպես վրիպում է մեր աչքից, հայտարարեց, որ թեպետ իրենք ուզում են խաղաղություն, բայց ավելի շատ ուզում են տարածաշրջանի փոխկապակցվածություն։ Եվ այս փոխկապակցվածություն տերմինը եկավ հայկական, այսպես քաղաքական, փորձագիտական դաշտ եւ սկսվեց շրջանառվել, որ այդ փոխկապակցվածությունը բերելու է պատերազմների կանխարգելման, որ տնտեսական հարաբերությունները փոխկապակցվածությունը այլևս ձեռնտու չեն դարձնի կամ պատերազմները կդարձնեն իրացիոնալ։ Իմիջիայլով սա դեռևս 1910 թվականին շրջանառված թեզ էր, որը պարտվեց 1000 անգամ պարտվեց, մենք այդպիսի փոխկապակցվածություն տեսել ենք տարբեր պետությունների միջև, որտեղ առաջացել է պատերազմ, լավագույն օրինակը սովետական միությունն է եւ հենց Հայաստանի եւ Ադրբեջանի օրինակն է։ Ավելի փոխկապակցված տարածք դժվար էր պատկերացնել, քան Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքները։ Բայց այդ փոխկապակցվածությունը պատերազմը չդարձրեց իրացիոնալ, ընդհակառակը դա բերեց շահերի բախումներ ամենատարբեր ոլորտներում։ Հաճախ մենք պարզապես Արցախի օրինակով ենք դիտարկում, թե ինչի էր դա անխուսափելի հակամարտությունը, բայց այս հակամարտությունը շատ ավելի լայն խորքեր ուներ։ Դրանք թե սոցիալական, թե տնտեսական, թե լոգիստիկ խորքեր էին, որոնց մենք հաճախ չենք անդրադառնում։ Եվ այդ նախադրյալները ոչ միայն չեն վերացել, այլև այդ նախադրյալները գնալով ավելի են մեծանալու հաշվի առնելով Ադրբեջանի ռազմական նպատակները տարածաշրջանում եւ տարածաշրջանից դուրս։ Ադրբեջանը ձգտում է ունենալ միջին տերության կարգավիճակ։ Իսկ դա նշանակում է դոմինանտ լինել տարածաշրջանի մյուս պետությունների նկատմամբ եւ այդ պետություններից մեկը, որը նպաստում է Ադրբեջանի այս պատկերացումների ռեալիզացմանը, ցավոք սրտի հենց Հայաստանն է։ Նաև իր տարածքով։ Ես ուզում եմ խոսել հենց Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի նպատակների մասին, վերջին շրջանում նաև Ադրբեջանում ակտիվ զորավարժություններ են, հենց հարձակողական բնույթի զորավարժություններ են, նրանք ամենօրյա ռեժիմով չեն դադարում խոսել այդ Արևմտյան Ադրբեջան ծրագրի մասին, այստեղից խոսում են սահմանազատման նոր փուլի մեկնարկի մասին, ինչ որ ադրբեջանական տարածքների խնդրի լուծման մասին, այս բոլորը համադրելով մենք կարող ենք հիմա հստակ ասել առաջիկա ինչ է սպասում Ադրբեջանը, առաջիկա ինչ նպատակներ ունի Հայաստանի հետ կապված, խնդրեմ։ Նախ ռազմական գործողությունների սցենարը միանգամից ասեմ, որ այս պարագայում չափազանց քիչ հավանական է։ Ինչու, որովհետև գոյությունի զիջումների սցենար։ Այո, որովհետև ունենք մենք այնպիսի իրավիճակ, երբ այն կողմերը, նախ եկեք սկսենք մի քիչ սկզբից։ Ցանկացած պետությունների միջև հարաբերությունները կարգավորվում են շահի գաղափարով, ազգային շահի գաղափարով։ Երբ որ մենք մեր ազգային շահը հռչակում ենք խաղաղություն, այս միտքը կամ գաղափարը կամ տերմինը, միանգամից մենք մնացած բոլոր առաջնահերթությունները դնում ենք մի կողմ եւ խաղաղությունը դարձնում ենք որպես ազգային իդեալ։ Իսկ եւ դու խաղաղությունը, որը պետք է լինի իդեալների հետևանքը եւ ոչ թե նպատակը, դա պետք է լինի մեր ազգային առաջնահերթությունների ռեալիզացման հետևանքը եւ ոչ թե նպատակը։ Եվ երբ մենք սա հռչակում ենք որպես նպատակ, զիջումները դառնում են անխուսափելի։ Որտեւ քո առաջ դրվում է նախ քո ճշնամիները սկսում են քո ճշնամիները տեսնելը, որ դա քո իդեալն է, դու պատրաստ ես ամեն գնով պահպանել խաղաղություն, մեծանում են նրանց պահանջները։ Որտեղ նրանք վստահ են, որ դու չես գնալու ռազմական գործողությունների, որովհետև քո իդեալը խաղաղության պահպանումն է։ Հիշեք նախընտրական քարոզչությունը։ Ամբողջովին հիմնված էր այս գաղափարի վրա, խաղաղություն։ Պատերազմի կուսակցություններ եւ խաղաղության կուսակցություն։ Սա քեզ դարձնում է չափազանց խոցելի, չափազանց թույլ
եւ չափազանց զիջող։ Երբ որ խոսում ենք ռազմական այս տարբեր զորավարժությունների մասին, սրանց ֆունդամենտալ նպատակը այս պարագայում ճնշումն է։ Երբ որ հասարակությունը, հայ հասարակությունը, որը վախեցել է եւ իր համար որպես իդեալ հռչակել է խաղաղությունը, տեսնում է հակառակ կողմում զորավարժություններ, ապրիորի ինքը իրեն տեսնում է խոցելի, որովհետեւ վտանգված է իր իդեալը։ Եվ ինքը պատրաստ է նոր, այսպես ասենք, մանդատ տալ կառավարությանը, որպեսզի վերջինս գնա զիջումների։ Երբ դու դարձնում ես խաղաղությունը որպես իդեալ, հենց այսպեսին է քո ճակատագիրը։ Հայ հասարակությունը տեսնում է սպառնալիք եւ դրա համար պատրաստ է մանդատ տալ, որ գնան զիջումների, թե հայ հասարակությունը զուգահեռ տեսնում է, որ իր երկրում որևէ զորավարժություն օրինակ չի իրականացվում, այսինքն դու որևէ կերպ չես պատրաստվում դիմադրելու այդ երբ մենք խոսում ենք խաղաղությունը որպես իդեալ, այս պարագայում պատրաստվել զորքը պատրաստել ռազմական գործողությունների կարծեք թե հանրային ընկալման մեջ, թե իշխանությունների վարքաբանության մեջ դարձել է հակոտնյա։ Մենք պարտավորություն ունենք, պարոն Պողոսյան, կարծում եք, մենք նկատի ունեմ իշխանությունները պարտավորություն ունեն, օրինակ չզբաղվելու զորավարժություններով, բանակի հզորացմամբ, որևէ ինքնիշխան պետություն, որևէ խոսում ենք ինքնիշխանության մասին, ինքնիշխանությունը իմպերատիվ է։ Պետությունը ստեղծվել է մեկ նպատակով։ Առաջին պետությունների մասին է խոսքը։ Ստեղծվել են մեկ նպատակով, որպեսզի կազմակերպի կոլեկտիվ անվտանգություն, կոլեկտիվ պաշտպանություն, որտեղ հակառակ դեպքում պետություն ստեղծելու իմաստը կկորեր։ Քաղաքացիական պայմանագրի հայտնի տեսության հիմքն է։ Այո, հենց Ռուսոյի տեսությունը սրա վրա էր հիմնված։ Այո, որ ասում ենք քաղաքացիական պայմանագրի տեսության անունը կրող կուսակցությունը փաստորեն չի պատրաստվում գնալ այդ ճանապարհով։ Տեսեք, եւ խոսում ենք կուսակցության մասին, որը իբրև տեսության, այդ նույն կուսակցությունը, որը տեսականորեն պետք է լինի նաեւ հակա, այսպես ավտորիտարիզմ, քարոզող ուժ, պետք է լինի դեմ դիկտատորական հակումներին, ցավոք սրտի վերածվել է ավելի շատ բոլշևիկյան կամ նեոբոլշևիկյան ուժի, որտեղ ունեզրկումը ֆորմալացված է, նորմալ է, մարդկանց կարելի է պատահական կամայականորեն վերցնել եւ ունեզրկել, որտեղ նեոբոլշևիկյան մտածողությունը դարձել է վարքաբանություն, անիմաստ է խոսել, թե ինչքանով են իրենք հեռացել Ռուսոյի այս քաղաքացիական պայմանագրի տեսությունից կամ ինչքանով են մոտ։ Մենք ունենք դասական պոպուլիստական իշխանություն, որը այսօր կարող է լինել դեմոկրատ, վաղը կարող է լինել ավտորիտար, մեկ օր հետո տոտալիտար, հետո վերադառնալ նորից ժողովրդավարությունը կախված նրանից, թե ինչպիսի հանրային այսպես գիտակցություն կլինի, հանրային ինչպիսի պահանջ կլինի այդ օրվա համար։ Պարոն Պողոսյան, ես ասացի տարածաշրջանը եռում է, ես ուզում եմ, որ անդրադառնանք նաև ռուս-ուկրաինական ճակատին, այնտեղ նույնպես թեժ է եւ երեք էլ տեղի ունեցավ Լավրովի եւ Ռուբիոյի հանդիպում 35 րոպե տևեց եւ կարծես հարցերը չլուծվեցին։ Ինչ է կատարվում այս ճակատում ու նաեւ այս ճակատում հանգուցալուծումը երբ է ավելի մոտ դառնալու ու այդ դեպքում երբ Հայաստանը հստակ կողմ է բռնել, դա ինչ հետևանքներ է ունենալու Հայաստանի վրա։ Շատ լայն հարցը տվեցի, բայց քննարկենք այս բոլոր պրիզմաներով, խնդրեմ։ Լավ, իրապես բավականին լայն է սպեկտրը վերցված, երևի վերջից գանք։ Ես կարծում եմ Հայաստանը այս պարագայում առհասարակ դիրքավորված չէ, պարզապես ես նշեցի, որ քիչ առաջ մենք կտեսնենք դեմոկրատ, հետո ավտորիտար, Հայաստանը կոնյունկտուրային քաղաքականություն է վարում, միջազգային հարաբերությունները հայկական քաղաքական դաշտում կամ պետական գործիչների մոտ բացառապես հիմնված են այս րոպեական անհրաժեշտությունների վրա կամ այսպես ասենք ռեակտիվ արտաքին քաղաքականության վրա, ինչը չափազանց բարդ իրավիճակ է ստեղծում պետության համար, նախ այն պատճառով, որ կանխատեսելի չէ։ Ցանկացած պետության հետ դաշնակցելու համար պետք է ունենաս այդ պետության տեսիլքը։ Տվյալ պետությունը դեպի ուր է գնում, ինչքանով է վճռական իր ընտրած ճանապարհի մեջ։ Ցավոք սրտի մենք չունենք նախ պրոակտիվ դիվանագիտություն,
ավելի վատ չունենք դոկտրինալ արտաքին քաղաքականություն, որպեսզի լինենք կանխատեսելի եւ ոչ թե բարբերաբար բողոքենք մեր դաշնակիցներից կամ մեր շահակիցներից կամ մեր հետ հարաբերվող պետություններից, այլ մենք դնենք մեր տեսիլքը եւ իմանանք, թե ինչպիսի ուղղություն ենք մենք վերցրել եւ այդ ուղղությունը ինչպես ենք սպասարկելու։ Սրա բացակայությունը ապրիորի բերում է, որ ուղղակի դեֆորմացվում են քո պետական քաղաքականությունը արտաքին ոլորտում։ Հետևաբար այս իմաստով ես չէի ասի, որ Հայաստանի Հանրապետությունը ընտրել է կոնկրետ կողմ ռուս-ուկրաինական հակամարտության մեջ եւ հետեւողականորեն սպասարկում է այդ որդեգրած ուղեգիծը։ Ընդհակառակը ես կարծում եմ իշխանությունները վերցրել են այսպիսի քաոտիկ գիծ, որտեղ պահի ազդեցությունը կթելադրի, թե ինչպիսի ցանկացած պահի հնարավոր է մանևրել, հա, այդ նպատակով։ Ես չգիտեմ դա մանևր կարելի է կոչել թե ոչ, բայց մենք տեսնում ենք, որ այս արտաքին քաղաքականությունը հիմնված է այս պահի, այս րոպեի թելադրանքով բացառապես։ Այ հիշում ենք ժամանակ։ Այս րոպեի թելադրանքը, պարոն Պողոսյան, ո՞րն է։ Այսինքն ի՞նչն է թելադրում, օրինակ, գնալ միացյալ։ Ազգային շահերի մասին չեն կարող խոսել, որովհետև մի պետություն, որտեղ ազգային շահը, պետական շահը փորձում են հակադրել, այստեղ ազգային շահի մասին չեն կարող խոսել։ Եվ ցավոք սրտի նկատվում է միտում, որ պետական շահը նույնացվում է իշխանության խմբի շահի հետ։ Եվ երբ մենք խոսում ենք, թե ինչ են սպասարկում այս քաղաքականությամբ, կոնկրետ կուսակցության իշխանության մնալու շահն ենք մենք տեսնում սպասարկվելիս եւ ոչ թե պետության ֆունդամենտալ շահերը։ Այսինքն այս պահին իշխանության մնալու աղբյուրը դա արևմուտքն է։ Մենք ինչու ենք այս պահին հանդուրժում օրինակ Ռուսաստանի սահմանափակումները, տնտեսությունը տանում կոլապսի, այսօր իդեպ ամենաթարմ լուրը արդեն նաև կատնամթերքի մատակարարումն է Ռուսաստան սահմանափակվել։ Ես առիթ ունեցել եմ խոսելու, որ Ռուսաստանի Դաշնությունը այն կոնյունկտուրան, որը ձևավորվել է Հարավային Կովկասում, իսկ այս տարածաշրջանը Ռուսաստանը մշտապես ընկալել է որպես իր մերձավոր արտասահման, իսկ մերձավոր արտասահմանի գաղափարը արտաքին քաղաքականության դոկտրինում ուղիղ նշանակում է անվտանգության գոտի։ Ուզենք թե չուզենք, այսպեսին է Ռուսաստանի արտաքին քաղաքական ընկալումը, այո, հետ սովետական ընդ որում ամբողջ տարածաշրջանի նկատմամբ։ Եվ այստեղ հույս ունենալ եւ այսպես ակտիվորեն ռոպագանդել Ռուսաստանից ազատվում ենք, Ռուսաստան դուրս է մղվում Հարավային Կովկասից, ապրիորի բերելու էր հակազդեցություն։ Ու այդ հակազդեցությունը այսպես տրամաբանական է ցանկացած մեկի համար, ով հասկանում է, թե ինչ են միջազգային հարաբերությունները եւ ինչպես են պետությունները հարաբերվում միմյանց հետ։ Երբ որ մենք փորձում ենք սա վերլուծել լիբերալ իդեալիստական դպրոցների մոտեցումներով, գուցե մենք այլ արդյունք ենք փորձում ակնկալել։ Դիտարկում ենք ռեալիզմի դպրոցի դիտանկյունից, մենք տեսնում ենք, որ պետությունների համար կա մեկ կարևոր հարաբերման այսպես օբյեկտ, դա ազգային շահի գաղափարն է։ Պետությունները միասին հարաբերվում են բացառապես ազգային շահ սպասարկելու համար։ Եվ հիմա ակնկալել, որ Ռուսաստան Դաշնությունն է այսպես ասելու, լավ, դե Հայաստանը գնում է դեպի Եվրոպա, թող գնա, մենք այտենց ինչ կարանք կօգնենք իրան, տրամաբանական չի։ Հատկապես երբ մենք խոսում ենք միջազգային հարաբերությունների այնպիսի իրավիճակի մասին, երբ Վեստֆալյան աշխարհակարգը այսպես էրոզիայի է ենթարկվում, եւ Պոստդամյան համակարգը ուղղակի ոչնչացվում է, եւ ձևավորվում է այո նոր աշխարհակարգ, որտեղ մրցակցություն է ավանդական տերությունների եւ նոր հառնող տերությունների միջև, տրամաբանական չէ ակնկալել, որ որևէ պետություն ուղղակի բարեկամական, այսպես ջերմ ցանկություններով մաղթելու է, որպեսզի դու գնաս այն ճանապարհով, որտեղ դու սահմանափակելու ես իր ազդեցությունը։ Եթե մենք լինեինք գերտերություն, արդյոք կհանդուրժեինք։ Ես կարծում եմ ոչ։ Եվ մեր քաղաքականությունը կառուցվելու էր բացառապես մեր սեփական շահերի վրա։ Իսկ փոքր պետությունների այսպես արտաքին քաղաքականության հիմնական ուղենիշը այն է, որպեսզի դու կարողանաս նախ սահմանել քո ազգային շահը
եւ փորձես համադրել քո ազգային շահը այն պետությունների հետ, որտեղ կարող են դրանք համադրվել, փորձես հակադրման այդ կետերը հնարավորինս չեզոքացնել եւ ստանալ այնպիսի միջավայր, որտեղ դու կզարգանաս եւ ինչ որ մի օր հնարավորություն կունենաս հայտ ներկայացնել, այսպես պայմանական փոքր պետությունից վերածվելու միջին պետության կամ միջին տերության։ Այն ինչպիսին Ադրբեջանն է անում հիմա, Ադրբեջանը հետևողականորեն փորձում է հաստատվել որպես տարածաշրջանի միջին տերություն, մարտահրավեր նետելով նույնիսկ Ռուսաստանի Դաշնությանը։ Եթե Ադրբեջանի պարագայում սա անկալելի է, որովհետև Ադրբեջանը ունի թե դաշնակիցների ցանց, թե մատակարարումների հստակ շղթաներ, թե ունի տնտեսական լայն դիվերսիֆիկացված համակարգ, Հայաստանի պարագայում սա չկա եւ Հայաստանը պարզապես վերածվել է կղզու թուրքական աշխարհի միջև երկու կողմից առնվազն սեղմվելով եւ նմանատիպ աշխարհագրական դիրքում գտնվող պետության արտաքին քաղաքականությունն էլ պետք է առնվազն բխի իր աշխարհագրական դիրքից եւ չի կարող հակասել իր աշխարհագրական դիրքին։ Լավ, հիմա հենց Հայաստանի օրինակով մենք կարող ենք հստակ ասել ինչ քաղաքականություն են այս պահին վարում, դուք ասացիք, որ պետական շահը վերածվել է իշխանական շահի։ Հիմա իրենց իշխանության աղբյուրը Թուրքիան է, Արևմուտքն է, ինչու է Հայաստանը որոշել իսկապես թշնամանալ Ռուսաստանի հետ եւ ուր է գնում այս փուլում։ Տեսեք, նախընտրական քարոզարշավը ինձ թվում է սրա պատասխանը լավագույնս տվել է այս հարցի։ Թուրքիա եւ Ադրբեջանի նկատմամբ մենք տեսանք զրո ռեակցիա։ Ընդհակառակը հասարակությունը ահաբեկվում էին սեպտեմբերին աղետալի պատերազմի հեռանկարով, հա։ Եվ սա լավագույն վկայությունն է այն բանի, որ իշխանության մնալու երաշխիքը, այսպես ասենք, խաղաղության թեզը դարձնելն է որպես ազգային շահի գաղափար կամ պետական շահի գաղափար եւ դա հրամցնել հասարակությանը, ահաբեկելով, որ եթե մենք չլինենք, կլինի պատերազմ։ Իսկ եթե հիպոթետիկ ընդունենք, որ չկա Ադրբեջան եւ չկա Թուրքիա, ապա այդ ահաբեկման նաեւ պատճառն է վերանում, հա։ Հետեւաբար առնվազն երկու կողմեր լայնորեն աջակցում են իշխանության լավ այսպես ասենք տարածաշրջանային լեգիտիմությանը, որտեղ ներքին լեգիտիմության մասին գոնե թե ես ձեռնպահ կմնամ խոսել, իսկ միջազգային լեգիտիմություն ապահովելի տեսանկյունից բնականաբար Միացյալ Նահանգներ, Եվրոպական միություն, այն կողմերն են, որոնք հնարավորինս փորձում են ապահովել միջազգային լեգիտիմությունը կամ արտաքին լեգիտիմությունը։ Ներսում բնականաբար ցավոք սրտի կարող ենք ասել, որ կա ներքին լեգալություն, բայց լեգիտիմության մասին այսպես բավականին դժվար է խոսել։ Պարոն Պողոսյան, ես ուզում եմ նաև հարցը տվեցի եւ շրջանցեցինք թեման ռուս-ուկրաինական առճակատումը ինչ փուլում է, արդյոք այն երկար է տևելու, որովհետեւ Լավրովը Միացյալ Նահանգներին բառացի ասում էր, որ մեզ համար անընդունելի է Ուկրաինային զինելը եւ բայց Միացյալ Նահանգները կարծես հայտարարում են, որ մեր նախկին բանակցությունները եւ պայմանավորվածությունները արդեն առ-ոչինչ են։ Դրանից հետո այսօր Լավրովը արդեն Իրանի արտգործնախարարի հետ է հանդիպում եւ կարծես իսկապես տարածաշրջանում ինչ որ ակտիվ քննարկումներ են։ Ինչ փուլում են եւ ինչ սպասենք։ Նախ փուլի առումով ես կարծում եմ, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը տեսնել դասական լուծման մեթոդներով հնարավոր չէ։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը, ինչպես նաև խոսեցինք Իրան-ամերիկյան հակամարտության մասին, այստեղ էլ մենք տեսնում ենք եվրոպական պետությունների մի խումբ, որոնք աջակցում են հակամարտության շարունակմանը եւ մեկ այլ խումբ, որոնք աջակցում են հակամարտության ավարտին։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգներում իշխող եւ մյուս էլիտաները աջակցում են ինչպես հակամարտության շարունակման, այնպես էլ հակամարտության ավարտին։ Եվ ժամանակին Թրամփը փորձում էր հենվել հենց այն էլիտաների վրա, որոնք աջակցում էին հակամարտության հնարավորինս արագ հանգուցալուծմանը։ Ռուսաստանի Դաշնությունը բնականաբար այն կոնֆիգուրացիայով, որով պատկերացնում են նահանգներում եւ Եվրոպայում հակամարտության ավարտը, չի կարող ընդունել առաջին հերթին ռազմավարական երկարաժամկետ իր խնդիրները լուծելու տեսանկյունից։ Չի կարող ընդունել, որովհետեւ դրանք առաջացնելու են նաեւ Ռուսաստանի ազդեցության դեֆորմացիա։ Նաև նախապես հրճակված նպատակները
Ուկրաինայի այսպես ոչ նատոյական կարգավիճակ եւ նատոյի ռուսական սահմաններից հնարավորինս հեռավորության պահպանում եւ այլն։ Սրանք բոլորը Ռուսաստանի Դաշնությունը հայտարարել է եւ դրանցից նահանջը կնշանակի պարտություն։ Իսկ եթե մենք դիտարկենք թե այս ամբողջ ժամանակահատվածում որքան են զոհերը, որքան են զոհաբերությունները, տնտեսական վնասները, կտեսնենք, որ հետ գնալու տեղ այլևս չի մնացել։ Եթե դա 23 թվականին ավելի իրատեսական էր, նույնիսկ 24 թվականին ավելի իրատեսական էր, ապա 26-27 թվականներին սա բավականին քիչ իրատեսական սցենար է։ Հետևաբար այս առումով հակամարտությունը ես կարծում եմ, որ դեռևս կշարունակվի եւ կշարունակվի այնքան ժամանակ, քան դեռ Ռուսաստանը չի կարողացել գալ կոնսենսուսի նահանգների եւ Եվրոպական միության միջև։ Եթե նահանգների եւ եվրոպական հիմնական ավանգարդային պետությունները, որոնք աջակցում են հակամարտության շարունակմանը, գան Ռուսաստանի հետ որոշակի այսպես կոնսենսուսային պայմանավորվածության, ես կարծում եմ դա արդեն կնշանակի հիմք, որպեսզի հակամարտությունը իրապես բավականին վաղ կանգնի, բայց քան դեռ սա տեղի չունի, քան դեռ կա նույնիսկ եթե Միացյալ Նահանգները Ալյասկայում տեղ ունեցած հանդիպումից հետո տպավորություններ, որ ուր-որ է կհաստատվի խաղաղություն, բայց դա իրատեսական չէր այդ պահին նաև, որովհետև Եվրոպայում կար հակազդեցություն դրան։ Եվ քան դեռ այս երկակի խաղերը կլինեն, Եվրոպան կխաղա մեկ այլ ճակատով, Միացյալ Նահանգները այլ ճակատով, կոնսենսուս չի լինի եւ ես կարծում եմ հակամարտությունը կշարունակվի։ Այս հակամարտությունը թե եվրոպական հիմնական պետությունների համար, թե Ռուսաստանի համար ունի աշխարհակահաղական ազդեցության հաստատման կամ սահմանափակման, այսպես ասենք, բավականին լուրջ ներուժ եւ սրանով է կամ այս հակամարտության ավարտով է լինելու պայմանավորված արդյոք Ռուսաստանը կշարունակի ունենալ ազդեցություն, թե այդ ազդեցությունը կսահմանափակվի։ Այս պահին կան մասնագետներ, որոնք խոսում են Ռուսաստանի պարտվելու մասին, ասում են Ռուսաստանի վիճակը ծայրահեղ ծանր է եւ նա այլևս շանսեր չունի հաղթելու։ Դա այդպես է թե ոչ։ Ես կարծում եմ սա ռացիոնալ գնահատական չէ։ Նույն մասնագետների կարծիքով Ռուսաստանը պարտվել էր 23 թվականին, 24 թվականին, 25 թվականին եւ հիմա 26 եւ որքան կշարունակվի հակամարտությունը, նրանք ամեն տարի կասեն, որ այ մի ամսից Ռուսաստանը կպարտվի։ Դա ցանկություն է փաստորեն, թե ցանկացած հայտարարության, ցանկացած փորձագիտական կարծիքի ներքո պետքա լինի նախ ինչ մեթոդաբանությամբ ենք մենք հանգում այդ եզրակացությանը։ Որտեվ հնարավոր չի պարզապես այսպես լուրերին նայելով որոշել կամ կարծիք ձևավորել, թե ինչպիսի հանգուցալուծում կլինի։ Ցանկացած պարագայում, եթե դու համարում ես քեզ փորձագետ, չգիտեմ, քաղաքագետ կամ նույնիսկ վերլուծաբան, առնվազն պետքա ունենաս այդ մեթոդաբանությունը, թե ինչպես ես դու եզրահանգել։ Եթե չկա այդ մեթոդաբանությունը, դա պարզապես ցանկությունների կամ քարոզչության շարքից է։ Պարոն Պողոսյան, շատ կարճ մենք այսօր խոսեցինք նաև Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարների հանդիպման մասին, երկուսն էլ փաստորեն նույն պետության գերտերության հետ խնդիրներ ունեն հենց այս փուլում։ Այդ հանդիպման օրակարգը ինչը կարող է լինել։ Ես կարծում եմ, քանի դեռ չկան բաց աղբյուրներ, դժվար կլինի, բայց առնվազն ակնհայտ է, որ տարածաշրջանային եւ անվտանգային խնդիրներ են լինելու, նաեւ հետախուզական տեղեկատվության փոխանակում եւ այլն, որոնք երկու կողմերի համար էլ ընդ որում կարեւոր են։ Շատերին թվում է, թե մերձավոր արևելքը հեռու է Ռուսաստանից, մերձավոր արևելքը հեռու է Եվրոպայից, բայց եթե վերցնենք դասական աշխարհակաղակականության տեսաբաններին, մերձավոր արևելքը աշխարհի սիրտն է։ Եվ այստեղ է որոշվում աշխարհի ապագան։ Եվ այստեղ է որոշվում տերությունների ազդեցությունների չափը եւ սահմանը։ Եվ եթե մենք դիտարկելու լինենք, թե որ աշխարհաբաժանման ժամանակ որտեղ են եղել հակամարտություններ, բացի 100-ամյա պատերազմը, որը հիմք դրեց Վեստֆալյան աշխարհակարգին, մնացած բոլոր դեպքերում մենք կտեսնենք հակամարտություններ մերձավոր արևելքում, որից հետո որոշակի ստատուս քվո է հաստատվել եւ պատահական չէ նույնիսկ երկրորդ աշխարհամարտի ժամանակ հենց Թեհրանի կոնֆերանսը։ Ես շնորհակալ եմ ձեզ, պարոն Պողոսյան։ Շնորհակալ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եի քաղաքագետ Արա Պողոսյանի հետ, մենք կհանդիպենք արդեն երկուշաբթի նույն ժամին, լավ եղեք։